Ես ինքս վրդովված եմ, որովհետև նման հակահայկական, ես չեմ ասում հակասովետական, հակառուսական, այն ինչ որ մայիսի 9-ին տեղի ունեցավ եթերում, դա հակահայկական հակարշավ էր, որը ուղղված է նախ եւ առաջ հայ ժողովրդի մեծ ներդրման դեմ եւ Երկրորդ աշխարհամարտում եւ մասնավորապես հայրենական մեծ պատերազմում հաղթանակի հասնելու համար, որովհետեւ դժվար թե մեր տարածաշրջանում, հարգելով բոլոր ժողովուրդների ներդրումը, բայց եթե քանակությամբ նայում ենք եւ տոկոսային հարաբերությամբ, դժվար թե որևէ մի ժողովուրդ փոքրաքանակ ունենա այն ավանդի կեսը, որ տվել են Երկրորդ աշխարհամարտի եւ մասնավորապես Մեծ հայրենականի տարիներին մեր ժողովրդի ներկայացուցիչները բոլոր ոլորտներում, ոչ միայն ռազմական։